Elizabeth մեր կոմիտեի անդամ ու հյուր, հայտնի բարձրագույն անդամ ու հյուր, կամավոր սկզբունքներով աշխատում է մեզ հետ արդեն քանի տարի 2010 թվականից, բայց այսօր Էլիզաբեթը հրավիրված է ոչ որպես կոմիտեի անդամ ու հյուր, այլ որպես ձեռներեց երիտասարդ, հերոսուհի, որը իր սեփական գործն է սկսել, եւ մենք ուզում ենք նախ շնորհավորել քեզ, Էլիզաբետ, շատ բարեհաջող այդ գործը սկսելու համար. Եվ ես պետք է խնդրեմ, որ Քրիստինը վարի հարցազրույցը, որովհետեւ Քրիստինը ավելի տեղյակ է, թե ինչ ես անում դու եւ ինչ շեշ ունես, որ այսօր մեր հերոսական դոկան կուզես տեղյակ պահել եւ մեզ կրթել բոլոր հարցերին. Խնդրեմ, Քրիստինը. Certified NLP practitioner and health and wellness coach. Շատ մեծ բաներ են, բայց մեզ մի փաստաթերս ու մեկ գազը փոքի դեպք օ մեկ նոր պիտի լավ գրեք, լավ քնացեք, մազան քրեք, լավ պիտի լակ, բայց ադամ չէ, շատ մեծ իմաստն ունի, եթե գնաս մեզի քաղապար մտան ինչ է health coach, ինչ է health coaching այն NLP-ն ուղղակիորեն օգնում է health coaching, որպեսզի ավելի էֆեկտիվ կերպով հաղորդակցվի։ Եթե ուզում ես էֆեկտիվ wellness coaching ես, ուզում ես փոփոխություն բերես և էֆեկտիվ ձևով անես, անհրաժեշտ է էֆեկտիվ կերպով հաղորդակցվի։ Սա այդ տեսակետից NLP-ն ինձ օգնում է հաղորդակցման տեսակետից և անձական զարգացման ուղղությամբ։ Health coach, ես հենց ուղղակի չորոշեցի health coaching-ը, դարձա։ Սկսվեց խնդրից, որ ես ինքս ունեի համասարանի վերջին կուրսում, շատ ստրես ունեի եւ ստամոքսի ինչ-որ բակտերիայի ձեռքերը, որ տեղյակ չէի եւ անդրադառնում էր իմ առողջության վրա։ Եվ որ բացահայտեցի խնդիրի ինչումն էր, տեսատարացիշը եւ աշխատեցին 6 ամիս, վերականգնեցին առողջությունս եւ ինձ համար այնքան հետաքրքիր էր, որ ինչպես հնարավոր է ճիշտ ուտելով այդքան փոփոխություն բերել քո կյանքում, ինքս ինքնազգացողության տեսակետից այս ուղի ամբողջ 20-երի մեջ ես շատ ավելի պասիվ եմ եւ ավելի քիչ էներգիա ունեցել, քան հիմա։ Այդ տեսակետից ախիս ծառայեց ինձ եւ ընտանիքիս, միշտ նպատակային է, որ ինձ համար եւ ընտանիքիս համար կարողանամ ճիշտ կենսակերպը գտնել եւ աշխատեց։ Եվ այնպեսի healing ամենասնին գինին հայերը չի գիտեմ, բուժում ավելի լայն իմաստով, բուժում ավելի լայն իմաստով, ես ինքս ապրեցի վերափոխում, revival, կարծես իմ հոգին վերհատնեց, ու ես որոշեցի ես անպայման սա տանելու եմ, ուրիշ կան սովորեցնելու եմ, այնինչով դու ինքդ անցաշ։ Այնինչով ես ինքս անցա։ Հիմա շատ կարծեմ, որ դա եք դարձավ ես holistic approach-ը, holistic, չէ ասենք առաջ գլխացավում էր, դա միայն նևրոպաթոլոգի կամ բժշկի խնդիր էր, հիմա ես holistic, այսինքն և spiritual-ն էլ կարևոր, և հոգեբանականը, և սոցիալականը, արդյոք սրա մասին ենք խոսում հիմա Էլիզաբետ, թե ես շատ եմ շեղվում։ Հետաքրքիր նկատառում ունեմ, ես հիմա 8 շաբաթվա bootcamp եմ արձանագրվել diabetes-ի համար, որպեսզի օգնեմ հայրս diabetes-ը reverse անենք, չունենալու, այն։ Անցած ուշպատ ինտերվյու էին անում neurologist և ասեց, որ գալիս էր, նոր սեմինարից էր գալիս, և ասեց, հիմա բժշկության մեջ համեստանալու ժամանակ է, դայբիտիսի հետ կապված, պարզվում է, որ ավիքում բակտերիաների ճիշտ բալանսը պայմանավորում է դայաբետեսի endocrine system-ի ճիշտ աշխատանքը, և նախկին կամ դեռ ներկա շատ մասայաբար դերերով, երբ որ փորձում են օգնել դայաբետեսին, չի էֆեկտիվ, չի տեսակետից, այո, holistic probiotic inversion, հիմա ապական probiotic inversion, որպեսի կամ ընդհանուր անշուտ հետևում եք բոլոր ճիշտ ուտելու կամ ստրեսը միանաճանելու, որովհետև մի
Այն ֆիզիկապես չի, այո, դրա համար ես ասում եմ body, mind, spirit fitness, այսինքն եթե միայն դու stress ունես եւ ամենա լավ ուտելիքն էլ ուտես, սնունդ չես վերցնի, որովհետեւ stress-ի ժամանակ բացատրություն արյունը գնում է դեպի վերջույթները, թե վերջ օքեյ, մարմինը պատրաստ է stress-ը, վտանգը, մարմինը պատրաստ է փախուստի, ուրեմն այդ ժամանակ սնունդը ամենաբարձր որակի սնունդը ուտես եւ դու ստրեսի մեջ լինես, էֆեկտիվ ձևով սնունդը չես վերցնի, օրգանիզմը չի վերցնի սնունդը, չի վերցնի եւ նպատակին չի ծառայի, այդ իսկ պատճառով նույնպես ստրեսն ենք ամենաջանը։